Եվ դուստր իմ հարս, մինչև իմա հնազանդ ես այս երիտասարդին, որ ամուսինդ պետք է լինի։ Մինչև իմա հնազանդ ես այս երիտասարդին, որ ամուսինդ պետք է լինի։ Մինչև իմա հնազանդ ես այս երիտասարդին, որ ամուսինդ պետք է լինի։ Պարուհի դերասանուհի հաղորդավարուհի Մարիա Ենոքյանը եւ կոմպաս բենդից հայտնի երաժիշտ պրոդյուսեր Արշավիր Գրիգորյանը պսակադրվել են։ Ավելի քան 8 տարվա ծանոթությունն ընկերությունը եւ վերջո վերածվել է ամուսնության։ Զույգը պսակադրվել է Երեւանի Սուրբ Զորավոր եկեղեցում։ Հարսանիքին ներկա եղել նաեւ շոուբիզնեսյան հայտնի դեմքեր։ Մաշան ու Արշավիրը նշանադրվել էին դեռևս նախորդ տարի, իսկ այս տարվա հուլիսին իրենց հարաբերությունները օրինականացրել էին պետական գրանցմամբ։ Ներկայացնում ենք կադրեր Հարսանիքից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։